Հնարավոր է, որ պարոն Բագրատյանը չլինի ցուցակում։ Այդ հարցը պետք է դա պարոն Բագրատյանին, ես ասում եմ, պարոն Բագրատյանը ունի լավ գործընկերն է, նրա կուսակցությունը, պարոն Բագրատյանը այն անձանցից է, որը գործում է ազատական դաշտում, եւ մեր այն տեսլականները եւ մտածումները, որ ունի ազատ դեմոկրատներ կուսակցությունը, նաեւ սկիզբում եւ մտահոգ է, եւ բանակցային գործընթաց առաջին քննում է, կարծեմ առաջիկա ամեն ինչ հստակ կլինի։ Ունեցած հարցերը, թե պարոն Բագրատյանը ինչ որոշում կայացնի, դա իր որոշումն է եւ կախված է իրենից։